Եսու ղակի այդ տները գրան պատահելի բան է հանում, ձայն են վերսում, եսու ղակի խոսքը լսելով շատ են խոսում, չէ, նաև արգել լրագրողներ խնդրում են ուշադրություն, շատ է խոսում արևելահայերենի և արևմտահայերենի մասին, արևմտահայերենը պաշտպանելու և պաշտպանելու մասին, և ես օրինակ անձամբ շատ կարևորում եմ տերմինաբանությունը, այն տնտեսական տերմինաբանությունը, որ օգտագործում ենք, և ձեր խոսքից ես հասկացա, որ գործավոր բառը շատ ավելի բարեհոն և ճիշտ է հանձնում, քան աշխատող բառը, այնպես որ ես կարծում եմ, որ մենք ճիշտ կանենք, փորձենք այդ բառը ներմուծենք մեր իրականություն, որովհետև գործավոր շատ ավելի ճիշտ է հանձնում, արժանապատիվ է հանձնում, և մեր տնտեսական հեղափոխության արդյունքում մեր երկում պետք է լինեն ոչ թե աշխատողներ, այլ գործավորներ, և սա կարծում եմ շատ ճիշտ արդյունք կլինի։ Շնորհակալություն ես գաղափարի համար։